հայրենիք ազատ անկակ, որ ապրել է դարեդար, յոր ֆորտիգը արշկանչում է ազատ անկակ Հայաստան, յոր ֆորտիգը արշկանչում է ազատ անկակ Հայաստան։ Սովորաբար միշտ էլ հաճելի է օտարների հետաքրքրվածությունը մեր հանդեպ, առավել եւս երբ դա պայմանավորված չէ որևէ շահով։ Այսօրվա մեր զրուցակիցը հենց նման մի օտար երկրացի է, ով հայկական երկու պետությունների հետ արդեն կապվել է հազար թելերով։ Առաջին անգամ Հայաստան էր եկել 2015 թվականին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին։ Տպավորված հայկական պատմությամբ, ավանդույթներով եւ մշակույթով նա որոշեց գրել գիրք Հայաստանի, հայոց ցեղասպանության ու Արցախյան հիմնախնդրի մասին։ Նորվեգացի հեղինակի գիրքը տպագրվել է 1000 օրինակով, որից 700-ը արդեն վաճառվել է Նորվեգիայում։ Մեր հյուրը Հայաստան իմ սեր գրքի հեղինակ Սվեն Էրիկ Ռիսեն է։ Ինչու հենց Հայաստանը, ինչու հենց Արցախը, ինչու է նա ձեզ դուր գալիս, ինչն է ձգում, որ այդպիսի մեծ սիրով եք լցված մեր հանդեպ։ Իմ հայերենը այդքան էլ սահուն չէ, դրա համար ես ձեզ հետ կխոսեմ անգլերենով, թե ինչու եմ սիրահարվել Հայաստանին, հենց այդ մասին է իմ գիրքը։ Ես այս գրքի շնորհիվ բացահայտում եմ Հայաստանն ու Արցախը, այնքան մեծ ձգտում ունեմ իմանալ ամեն ինչ Հայաստանի մասին։ Սիրահարված եմ այս երկրին, լեզվին, երաժշտությանը, մշակույթին, խոհանոցին, եւ գիրքը նաեւ դրա մասին է պատմում։ Սա նաեւ հարգանքի տուրք է ողջ հայությանը։ Ընդամենը 200-ից 300 հայերեն բառ գիտեմ, բայց այնուամենայնիվ շփվելը հեշտ է։ Նորվեգիայում ես այս գրքով անց եմ կացնում դասախոսություններ եւ պատմում Հայաստանի մասին։ Գրքի շնորհանդեսը ես ուզում եմ կազմակերպել Արցախում։ Հիմա գիրքը թարգմանվում է նորվեգերենից անգլերեն եւ հայերեն։ Կարծում եմ 6-7 ամսվա ընթացքում այն արդեն պատրաստ կլինի։ Քանի հայ աշակերտ ունեք եւ արդյոք նրանց հանդեպ վերաբերմունքը տարբերվում է։ Նորվեգիայում մոտ 200 հայ կա։ Այն հայերը, ում ես ճանաչում եմ, շատ աշխատասեր, կիրթ ու դաստիարակված են։ Դպրոցում, որը ես տնօրինում եմ, 2 ադրբեջանցի ու 2 թուրք են սովորում։ Նրանցից 3-ը ընդունում են հայոց ցեղասպանության փաստը, մեծ հաճույքով հաճախում իմ դասախոսություններին։ Նրանցից մեկի մայրն անգամ ինձ շնորհակալություն է հայտնել ճշմարտությունը պատմելու համար, բայց ես չեմ ստիպում նրանց հաճախել։ Նրանք ազատ ընտրության հնարավորություն ունեն։ Միտեղ կարդացել եմ, որ եթե դու քեզ համարում ես հայ, բայց դու ազգությամբ հայ չես, ուրեմն դու ոչ մի բանով չես տարբերվում մնացած հայերից։ Իմ հայկական անունը Տիգրան Վան է։ Ինչու Վան? Որովհետև ես շատ սիրեցի Վան քաղաքը։ Այն հայկական է եւ մի օր թուրքերը պետք է վերադարձնեն հայերին։ Ինչպիսի իրավիճակ է հիմա Նորվեգիայի կառավարությունը։ Արդյոք մենք կարող ենք հույս հայտնել, որ նրանք ապագայում եւս կընդունեն։ Նորվեգիան ունի խաղաղ երկրի հեղինակություն։ Մեր դերը ՄԱԿ-ում շատ մեծ է։ Մենք միշտ պաշտպանում ենք մարդու իրավունքները։ Հիմնական խնդիրը այն է, որ Նորվեգիան ՆԱՏՕ-ի անդամ է եւ կախվածություն ունի Թուրքիայից եւ Ադրբեջանից։ Նրանք մեծ գումարներ են ներդրել նավթի արդյունաբերության մեջ։ Նորվեգիայի կառավարության երկու հիմնական պահպանողական եւ սոցիալ-դեմոկրատական կուսակցությունները չեն ցանկանում ընդունել հայոց ցեղասպանությունը, բայց փոքր կուսակցությունները աջակցում են մեզ։ Իմ ընկերներից մեկը որոշել է ստեղծել մի խմբակցություն եւ հավաքել այնպիսի մարդկանց, ովքեր կարող են օգնել մեզ այդ հարցում։ Ժամանակի հարց է, բայց ես վստահ եմ, որ վաղ թե ուշ մեր երկիրը նույնպես կհետևի Գերմանիայի, Կանադայի, Ֆրանսիայի եւ տասնյակ այլ երկրների օրինակին։ Առաջին անգամ եք Արցախում։ Ինչպիսի տպավորություններ ունեք։ Ես արդեն նշեցի, որ ունեմ շատ հայ ընկերներ եւ հենց նրանք ինձ խորհուրդ տվեցին գալ Արցախ։ Սա այլ երկիր է, սպասելիքներս ավելի քան արդարացան։ Ես տարբերություն չեմ դնում Հայաստանի եւ Արցախի միջեւ։ Արցախում մթնոլորտը շատ ջերմ է, մարդիկ բարի։ Միակ տարբերությունը Արցախի եւ Հայաստանի միջեւ դա բնությունն է։ Արցախի բնությունը շատ գեղեցիկ է։ Կցանկանայի խոսել նաև Ստեփանակերտի մասին։ Շատ մաքուր քաղաք է։ Այստեղ շատ հեշտ է կողմնորոշվել՝ ի տարբերություն Երևանի։ Արդեն հասցրել եմ լինել Շուշիում։ Վստահ եմ, որ սա իմ վերջին այցելությունը չէ Արցախ։ Շատերը չեն լսել Արցախի մասին, բայց ես կանեմ ամեն հնարավորը, որպեսզի նրանք նույնպես իմանան ձեր մասին։ Հույս ունեմ, որ արցախյան հիմնահարցը խաղաղ պայմաններում կլուծվի։ Ի օգուտ արցախցիների։ Նրանք ինքնորոշման իրավունք ունեն եւ իրենք պետք է որոշեն, թե ինչպիսին կլինի երկրի ապագան։ Ատում են պատերազմը։ Այն ոչ միայն հայերի համար է վատ, այլ նաև ադրբեջանցիների։ Տեսեք, թե ինչքան մայրեր են կորցրել իրենց զավակներին։ Եթե Արցախի ժողովուրդը անկախություն է ուզում, ապա պետք է տալ նրանց այդ անկախությունը։ Ատելությունը միմյանց հանդեպ արտահայտվել է նաև Սաֆարովի կատարած հանցագործությունում։ Նա քնած ժամանակ սպանել է հայ սպայի։ Դա սարսափելի է։
Ես ակտիվ հետևում եմ բոլոր նորություններին եւ հիացած եմ Արցախի ժողովրդավարությամբ։ Շնորհավորում եմ արցախցիներին, որ այդքան կարճ ժամանակում կարողացել են հասնել նման արդյունքի։ Կցանկանայի հիմա խոսքը սողել երիտասարդներին։ Ապրեք ձեր երկրում։ Եթե ցանկանում եք, կարող եք գնալ արտերկիր, այնտեղ ուսում ստանալ, բայց նորից վերադարձեք ձեր հայրենիք։ Դուք արդեն հասցրել եք փորձել Ղարաբաղի, այսպես ասած, այցեքարտը Ժենգյալով հացը։ Իհարկե, ես արդեն հասցրել եմ Ժենգյալով հաց համտեսել։ Շատ համով էր։ Հենց եկանք Արցախ, գնացինք շուկա եւ այնտեղ մեզ հյուրասիրեցին։ Ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեզ, որ նման առաքելությամբ հանդես է գալիս եւ ուզում եմ բոլորիս մեր անձնակազմի անունից շնորհակալություն հայտնել, որ այսպիսի հնարավորություն ընձեռվեց ձեզ ճանաչելու, ձեզ հետ շփվելու